Հուլիսի 24-ին մի խումբ սիրիահայերի աստվածաշնչեր բաժանվեցին համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպմանը Սուրբեջ Միածնի քարոշական կենտրոնի տնօրեն Գարեգին Վարդապետ Համբարձումյանը փոխանցեց ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությունը, մանրամասն բացատրեց կենտրոնի նոր ձեռնարկի ուղերձը։ Վեհապար Հայրապետի օրհնությամբ Հայաստանի համայնքներում աստվածաշնչեր են բաժանվելու հատուկ խմբականակ է նախատեսված սիրիահայերի համար։ Պետք է փորձենք առավել թվով սուպ գրքեր բերել, որպեսզի հնարավորինս շատ մարդիկ կարողանան առնչվել տիրոջ խոսքին ամենօրյա ընթերցանության համար, իրենց համար կյանքի գիրք դառնա Աստվածաշունչ Մատյանը։ Շատերը, հատկապես մեր սիրիահայ քույրեր և եղբայրները, երբ եկել են Հայաստան, շատերը չեն ունեցել իրենց հետ իրենց Աստվածաշունչը, որ թողել են Սիրիայում և այլն, և այսօր շատերը վկայեցին, որ իրենց համար սա մեծ օրհնություն է, հատկապես այն առումով, որ վերեստին առիթ ունեն ընթերցելու, Աստծուն միանալու, իր կամքը իմանալու և իրագործելու այդ կամքը։ Համավարակով և սահմանափակումներով պայմանավորված հանդիպման մասնակիցների թիվը մեծ չէր։ Սուրբ գիրք ստանալուց բացի հավաքվածները ունկնդրեցին քարոշչական կենտրոնի տնօրենի բանախոսությունը։ Հայր Գարեգինը խոսեց աստվածաշնչի ընթերցանության միասնական պատգամի, մարդկության հանդեպ աստվածային սիրո և ողորմածության մասին։ Աստվածաշնչի պատգամը նաև փրկության պատգամ է և մեզ կյանք է ուսուցանում, թե ինչպես պիտի քայլենք մեր ճանապարհը, մեր կյանքը հասնելու համար այդ կատարյալ վիճակին և փրկությանը վերջապես և Աստուծո հետ կատարյալ միությանը։ Ուրեմն այսօր նաև մեր Սուրբեջ Միածնի օրհնությունը բերելով բոլորին, նաև այդ մաղթանքը բերեցինք, որպեսզի Աստվածաշունչը պարզ ընթերցանության գիրք չդառնա, այլ իսկապես հոգու սնունդ դառնա, հատկապես այս իրավիճակում համավարակի, բայց և կյանքի յուրաքանչյուր իրավիճակի մեջ և տխրության մեջ և ուրախության մեջ Աստվածաշունչը խոսք և պատգամ ունի ամեն մեկիս փոխանցելու։ Սփյուռքը հայ է մնացել հայ առաքելական եկեղեցու և քրիստոնեական մեր կրոնի շնորհիվ, ընդգծեց սիրիահայերի հիմնախնդիրները համակարգող կենտրոնի տնօրենը։ Սուրբ գիրքն իբրև հավատամքի աղբյուր հայ առաքելական եկեղեցին առհասարակ մեր կյանքի հիմնակարն է, առանց որի մեր ինքնությունը կփլվի։ Ջորջ Բարսեղյանը բոլորի կողմից ջերմ երախտագիտություն փոխանցեց Նորին Սրբությանը մշտական աղոթքների, առանցին հոգացության, նաև Հայր Գարեգինին բանախոսության և սիրիահայ համայնքի հանդեպ ուշադրության համար։ Մեր հարաբերությունը եկեղեցու հետ մագերեսային չէ և կամ գնամ ասել, որ միայն վատ օրերուն, ցախորդ օրերուն թիմելու անգյունը չէ, մեզ համար առօրյա եղած է, որովհետև մենք ապրած ենք այնպիսի տարածք, որտեղ մեզի պահած է մեր աստուծյան բարանը, հիմնական բարանը, հուսալի բարանը եղած է աստուծյան հետ կապող, գնացել Բորդալարը, հայ եկեղեցին, առաքելական եկեղեցին։ Ջրակ մնե, որ պետք էր սուրիահայերուն։ Գիտեք, շատ ադիններ եկեղեցական որոշ տիսակադարություններ կան, որտեղ եկեղեցին մոմով գրակ կդանին դուն, եկեղեցական օրնված գրակն է գսեն։ Սայալ երևի, այս Սուրբ գիրքն էլ երևի մեր հավատքի կետրոնեն, Սուրբ Էջ Միածնեն այդպիսի գրակ մնա, որ ուզեցինք փոխանցել սուրիահայր ընտանիքներուն, որպեսզի այդ գրակը միշտ վար և ցայլում մնա իրենցություններու մեջ և օրհնե իրենցությունները։ Հերմինե Հակոբյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական կյանք։Հայ եկեղեցու համաշխարհային երիտասարդական միավորման կամավորների անդամակցությամբ վերջերս ստեղծվեց համահայկական երիտասարդական միությունը։ Հաղթահարենք համավարակը միասին նախաձեռնությունը միության առաջին նախագիծն է։ Վեհապար Հայրապետի օրհնությամբ ՀՀՄ կենտրոնական գրասենյակի և եկեղեցիների համաշխարհային խորհրդի Հայաստանյան միջեկեղեցական կլոր սեղան հիմնադրամի համաֆինանսավորմամբ կամավորները Երևան քաղաքի տարբեր վարչական շրջաններում շնչադիմակներ կբաժանեն քաղաքացիներին։ Մեկնարկը տրվեց Դավիթաշեն վարչական շրջանից։ Սրբոց նահատակած եկեղեցում միասնական աղոթքից հետո կամավորները գործի անցան։ Առողջ քրիստոնյան պետք է լինի և հոգով առողջ և մարմնով առողջ, և այս համավարակը կանխելու նպատակով մենք իրականացնում ենք այս նախագիծը,
որպեսզի կարողանանք գալ մեր բնականոն կյանքին։ ՀՀՄ կամավորներին միացել են նաև Դավիթաշեն վարչական շրջանի սոցիալական բաժնի աշխատակիցները։ Դավիթաշենում սա առաջին նմանատիպ նախաձեռնությունը չէ, ասում է վարչական շրջանի ղեկավար Միքայել Թումասյանը։ Ամենօրյա մեր շրջայցների արդյունքում նկատում ենք, որ ժողովրդի, կարող եմ համարձակորեն ասել, 95%-ից ավելին կրում են դիմակներ, մշտապես թե ես մեքենայում ունեմ դիմակներ, թե աշխատակիցները, եւ եթե նկատում են անձնավորության առանց դիմակի, անպայման նվիրում ենք եւ հորդորում ենք, որ անպայման կրեն դիմակները։ Նախաձեռնության շրջանակում նախատեսում են բաժանել ավելի քան 3000 դիմակ բժշկական բոլոր չափորոշիչներին համապատասխան, բազմաշերտ, բազմակի օգտագործման, անհատական փաթեթավորմամբ եւ գեղեցիկ ձևավորմամբ։ Պատրաստել ենք 3000-ին մոտ դիմակներ, որոնք Սուրբ Էշմիածնի մայր տաճարի գծանկարով պետք է բաժանվեն 3000, այսպես որոշակի տարիք ունեցող մեր քաղաքացիներին, մեր հավատացյալներին, որպես իրենց առողջությունը պահպանեն, ինչպես նաև որոշակի պատգամ ենք ուզում փոխանցել հատկապես մայր տաճարի գծանկարի միջոցով, որ հույս ունենանք, լավատեսություն ունենանք, որ շատ շտապ բոլորի ջանքերով, բոլորի հետ համագործակցությամբ պետք է համավարակը հաղթահարվի մեր երկրում եւ վերադառնանք բնականոն կյանքի։ Սոնա Խաչատրյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական կյանք։ Շատ բարս, այդ ինչ որ մեզ ասել էր մեր հերոս Գարգին Նժդեն, ասում է, միշտ պետք է արթուն եւ զգոն լինենք, որտեղ մեր թշնամին երախը բացած 24 ժամ պատրաստվում է մեզ ոշոտել ամեն վարկյան եւ մեր զգոնությունը երբեք ու երբեք չպետք է թուլանա։ Հայ-ադրբեջանական սահմանի լարումից հետևություններ է անում Արցախի թեմի առաջնորդ պատերազմի հերոս Պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանը։ 94 թվականին կնքված հրադադարից հետո պետությունների միջև բանակցությունները խաղաղության չեն անգեցրել։ Ավելին, հակառակորդն արդեն ոտնձգություններ է անում ոչ միայն Արցախի, այլ նաև Հայաստանի Հանրապետության սահմանների նկատմամբ։ Եվրոպայում կարողացել են մի կողմ թողնել պատմական անցյալում ունեցած տարածքային վեճերը, միմյանց հետ առևտուր անել ու զարգանալ, բարեկամանալ ու գործակցել, ինչպես օրինակ Ֆրանսիան ու Գերմանիան։ Նախևառաջ մենք պետք է իրատես լինենք, երկրորդը մեզ մոտ եվրոպացի դրացիներ չկան, սա շատ կարևոր նշանակություն ունի։ Կյանքում իհարկե տեսականորեն ամեն ինչ հնարավոր է, հավերժ պատերազմներ չեն լինում, ուշ թե շուտ խաղաղությունը պիտի գա և իշխի, ոչ իրենք պիտի լուսին թռնեն այս տարածքից, ոչ էլ մենք, ուշ թե շուտ մի լուծում պետք է գտնենք իհարկե, բայց ի տարբերություն եվրոպացիների, մեր երկու դրացիները Թուրքիան և Ադրբեջանը շատ են տարբերվում եվրոպական մշակույթից, մոտեցումներից, մտածելակերպից։ Այս հանգամանքը մենք պետք է հաշվի առնենք։ 24 ժամ, ինչպես Քրիստոսն է ասում, զգոն և արթուն եղեք։ Արցախի թեմը հայ առաքելական եկեղեցու անբաժան մասնիկն է։ Այնպես ինչպես Հայաստանի թեմերում, Արցախում էլ հայոց հայրապետի որոշմամբ պատարակները կատարվում են դռնփակ։ Պատարակից հետո հավատացյալները հնարավորություն են ունենում եկեղեցի մտնելու, հոգևորականների հետ անհատապես շփվելու։ Այո, սակտեր լինում են գնուկներ տեղում, բայց շատ քիչ, նվազել են տիսակատարությունները, որովհետև իրենց մուտքը սահմանափակ է։ Մեծ քանակով մարդկանց մենք չենք թողում, որպեսզի համավարակը չտարածվի իրենց շրջաններում, եւ ասեմ, այո, տիսակատարությունները նվազել են։ Մարդիկ սպասում են լավ ժամանակները, որ ճող պսակ անեն կամ ճող գնուկ անեն։ Լավ ժամանակների են սպասում ոչ միայն պսակ կամ մկրտություն պլանավորողները, այլ նաև հոգևորականները։ Սպասում ենք ձեզ Գանձասարում, սմարթֆոնի տեսախցիկից այն կողմ ժպտալով, ասում է Սահակ Վարդապետ Շաքարյանը։ Նա Արցախի թեմի փոխարաշնորդն է ու Գանձասար վանքի վանահայրը։ Հայր Սահակը սովոր է ուխտավորների հոծ խմբերի հետ շրջելու հայոց հայտնի սրբավայրում։ Մեծ ցավ եմ ապրում, որ իհարկե այս տարի ուխտավորներ չեկան, բնական այս համավարակով պայմանավորված։ Անշուշտ չափազանց կարևոր է այս կանոնների պահպանումը, սա միմյանց նկատմամբ հոգատարության ու սիրո նշան է։
բժշկության աղոթներ ենք ընթերցում, ժողովրդի մխիթարում եւ ամենակարևոր հուսադրում ենք, կատարում ենք այն ընդամենը, ինչ որ պարտավոր ենք կատարել։ Եվ այս դժվարին օրերին հարկ է խոստովանել, որ մարդիկ իրենց մխիթարությունը տեսնում են ավելիով եկեղեցում։ Տեր Մեսրոպ Քահանախունոյանը Արցախի թեմի քրիստոնեական քարոշչության եւ դաստիարակության կենտրոնի պատասխանատուն է ու ասկերանի շրջանի հոգևոր հովիվը։ Նա հաճախ երիտասարդների հետ է աշխատում։ Առաջին հերթին պատարակները, որ ասկերան խաղացում են, կենտրոնը ասկերան խաղացում է գտնվում, այնտեղ են իրականացնում։ Իրեք նորյա պատարակներ պատասիր այնտեղ են ընդամենը դերում։ Իսկ շրջանի մասնակցությամբ արդեն ըստ անհրաժեշտության այցելում ենք տարբեր համայնքներ, այսինքն թե ժողովրդի ուղարկի համբիտումը, թե այնտեղի եկեղեցիներում ինչ-որ աղավաղություններ կազմակերպելու։ Անհանգիստ սահման ու համավարակ մեր երկրի այսօրերի փորձությունների հաղթահարումը հոգևոր դասի տեսանկյունից ներկայացնում են Արցախ աշխարհից, հաղթանակի հողից։ Այս համավարակի պայմաններում փոխենք մեր բարոյական նկարագիրը, ավելի ուշադիր ու հոգատար լինենք միմյանց նկատմամբ, դիմացինի հանդեպ, չլինենք մեծամիտ ու գոռոզ, այլ խոնար եւ աղոթող։ Այս սահմանի մոտ գրել կլինի, մյուս սահմանի Ղարաբաղում կլինի, Նախճիվանում կլինի, չգիտեմ որտեղ էլ, որ ինչ որ կրակոցներ փորձեր լինեն, մենք հայկի գործը պիտի անենք։ Հավատարիմն հալովասում բարին տարածել եւ չարը հաղթել։ Միաբան, ամենակարևորը ազգս միաբան սիրով լինի, ինչպես ծայրեղ նեղ պայմաններում մեր ազգը միշտ համախմբում է։ Ես կամենում եմ, որ խաղաղ պայմաններում էլ համախմբված լինենք։ Աննա Թամրազյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։ Թբիլիսահայ համայնքում հայ գրականությանը, մասնավորաբար պոեզիային նվիրված միջոցառումները բազմաթիվ են։ Հուլիսի 25-ին Թբիլիսիի Սուրբ Գևորգ առաջնորդանիստ եկեղեցու բակում տեղի ունեցածը գրում էր հայտնի բանաստեղծների «Անհայտ էջերից» խորագիրը և համավարակի պատճառով փոքրինչ ուշացած նվիրված էր Մարտին նշվող պոեզիայի միջազգային օրվան։ Միջոցառումը նախաձեռնել էր թեմի Հովհաննես Թումանյանի տուն գիտամշակութային կենտրոնը։ Երեկոյան ժամերգությունից հետո վիրահայոց թեմի առաջնորդ Կիրակոս Վարդապետ Դավթյանի օրհնությամբ միջոցառումը բացեց կենտրոնի տնօրենը։ Հետաձգված հանդիպումը դարձավ Թբիլիսահայ համայնքային առօրյային վերադառնալու առաջին ինքնատիպ հավաքը։ Միջոցառմանը մասնակցեցին չափածո խոսքի բազմաթիվ սիրահարներ. Խուճակ, Նարեկացի, Ռուբեն Սևակ, Վարուժան, Թումանյան, Տերյան, Շիրազ Կապուտիկյան, նաև Միքայել Ախտյան, Անահիտ Բոստանջան, Ժորա Սնխչյան և ուրիշներ հայ պոեզիայի մանկական, սիրային, հայրենասիրական, փիլիսոփայական, հոգևոր ու թարգմանական նմուշներ ազդունքեցին 104 դպրոցի սաները, վիրահայոց թեմի Սուրբ Գրիգոր Նարեկացի և Սուրբ Եղիա Մարգարե մեկօրյա վարժարանների սովորողները, նաև համայնքային գործիչները և թեմի հոգևորականները։ Ամփոփելով բանաստեղծական խոսքի երեկոն, թեմի առաջնորդ հայր Սուրբը բարձր գնահատեց հետաքրքիր ձևաչափով, հարց ու պատասխանով, երգով ու արտասանությամբ, դերասանական արվեստով համեմված միջոցառումը։ Կիրակոս Վարդապետը հորդորեց ներկաներին մեր միասնականությունը մշտապես դրսևորել հայերենի և հայ գրականությամբ մեր ինքնությունը պահպանելու համար։ Միջոցառումը հենց այդպիսի առիթ հանդիսացավ՝ դարձյալ միավորվելու աղոթքով և մշակույթով։ Հերմինե Հակոբյան, Սուսաննա Խաչատրյան, Գևորգ Պողոսով, Եկեղեցական կյանք։